Վայոցձորի մարզի Արփի գյուղի ճանապարհները կլուսավորեն էներգախնայող LED լամպերը։ Դրանց տեղադրումը սկսվել է ամռանը։ Եվս 1 ամիս եւ 3-օյան ժամերին գյուղի բնակիչները կկարողանան զբոսնել փողոցներում, զբաղվել առօրյա գործերով։ Աշխատանքը, որտեղ ցերեկները շուտ կանում, մարտիկ աշխատում են 3-օյան առավոտ շուտ, իսկ 3-օյան ու ժամից արդեն դաշտից գալուց գոնե առաջ դեմները լույս կլինի։ Արփի գյուղի արտաքին լուսավորությունն ապահովում են Vivacell-ն տեսն ու վայրի բնության ու մշակութային արժեքների պահպանման հիմնադրամը։ Լուսավոր փողոցները կարևոր են նաև առաջին բուժօգնության համար։ Լուսավորության շնորհիվ հիվանդների տուն հասնելն ավելի հեշտ ու արագ կլինի։ Ցանկացած հիվանդություն սրվում է 3-օյան ժամերին, սովորաբար ցերեկվա ժամերին հանգիստ է լինում, պասիվ վիճակը, բայց 3-օյան սրվում է։ Էներգախնայող տեխնոլոգիաների ծրագիրը կթեթևացնի գյուղի ֆինանսական բեռն ու կնպաստի մաքուր շրջակա միջավայրի պահպանմանը։ Գյուղը արտաքին լուսավորության ապահովելու աշխատանքը կավարտվի տարեվերջին։ Վիտալի Գրիգորյան, ժամը լրատվական։